այսօր ինչ օր է Հայաստան? Ծամանադրության օրը։ Ծամանադրությանը ծանոթ եք, կարդացել եք։ Այնքանով, որքանով։ Ինչ որ հոդվածներ հիմա կհիշեք։ Դժվար թե։ Դժվար թե ուղղակի այդ առաջ այդ ոնց են ասում, այդ տիտուլնի լիստոկի այդ բաներին ընդհանուր դրույթների դեմ ծանոթ, որ ասենք առաջինը, որ նա մեր երկիրն ինչ երկիրը համարվում, ովշեմ, տենց բաներ, ընդհանուր վիճակով, տենց մանր բաներ ժամանակին ինչ-որ հարց հետ արգրեց, կապված այդ դատարանների հետ, բայց հիմա, որ ասեմ, որևէ բան հիշում եմ, չեմ հիշում։ 30 տարվա մեջ այնքան բան փոխեցին, այն տինտիրիտները բանա, բայց միադրել բան չփոխեցին, որ մարդը պարզ կարդա հասկանա ու վսո։ Այս սամանորության այդ հոդված, մոտված ինչ կաչկած, նրանց այնքան խրտին բաներ կա գրած, որ ասենք իրավաբանները գլուխ չեն անում։ Ազատություն, մարդու իրավունքների, ընդհանրապես անկախություն, մարդկանց տեղաշարժի, մեկը մյուսի նկատմամբ վերաբերմունքի և այլն։ Իմ դարը պրծել է, ջահելներ է կարդան։ Բայց ինչ կապ ունի։ Դե պարիքը էլ աշխատանք բացառվում է, թոշակառու եմ, ամուսնանալ չկա։ Ինչ-որ դրույթներ կան ձեզ մոտ թվավորված։ Չէ, այտենց կոնկրետ դրույթներ չի, բայց գիտեմ, որ սահմանադրության օրը։ Դուք ինչ եք կարծում, ընդհանուր առմամբ սահմանադրության դրույթները պահպանվում են մեր երկրում։ Դե փորձում են պահպանվեն։ Ճիշտ ասած, խախտումները ամենօրյա կտրվածքով են, տարբեր դեպքեր կան, չգիտեմ, սովորական խոսքի ազատության հետ կապված, դրանից մինչև, չգիտեմ, ու բոլոր ոլորտներում ամենօրյա կտրվածքով բռնապետություն, դասական բռնապետություն։ Ես 50 քանի տարվա սահմանաբան եմ, իրավաբան եմ, պարտադիրել եմ սահմանադրական իրավունքի մասնագետ եմ եղել, բայց հիմա ոչ մեր երկրում, ոչ մեր տիպի երկրներում սահմանադրությունը չի աշխատում։ Ինչու՞։ Ինչու՞։ Ետամնացության պատճառը։ Իրավունքներն ու պարտականությունները իրար հետ զուգահեռ են գնում, սենց կարամ ասեմ ուղակի ընդհանրական, որ մարդիկ ավելի շատ մատնացույց են անում, որ իրանք իրավունք ունեն, քանի թե իրանք պարտավոր են, այդ պետք է միշտ հաշվի առնել։ Իսկ զուտ օրենքները չեմ կարելի ավելի բան հիշել։ Իսկ որ նշվում է, որ բարձրագույն արժեք է մարդը մեր երկրում, ձեր կարծիքով այդպես է իրոք, թե ոչ։ Հիմա ամբողջ աշխարհում այդ ըտես չի։ Ինչ է նշանակում, կինն ու տղամարդը պետք է հավասար իրավունք ունենա։ Սահմանված է սահմանադրությունը։ Ինչ համեմ։ Աճիկ ջան, եթե Աստված կնոջը կին ասեց այդ տղամարդուն, տղամարդը ասեց, ուրեմն նրանց մեջ հավասարության նշան չի կարելի դնել, այդ միանշանակ։ Ինչու։ Ինչու։ Որովհետև այսօր մեր հայկական այն ավանդական տանկները, որ ես իմ աշխարհում տեսել իմ ծնողների, բավ աճիկ ջան, այսօր չկա, գոյություն չունի։ Եղա, այսօր կինը տղամարդու վրա իրան ստանիք, ավելի բարձրախոսում, քան տղամարդ։ Ամեն դեպքում առաջադիմություն կա երկրում, բոլոր բնակավարներում, իմ կարծիքով առողջությունը, իրավական հարաբերությունները, մնացած բոլորը, տնտեսական, քաղաքական, իրավաբանական, անվտանգության, այո, բոլոր բնակավարներ, անվտանգության, անվտանգությունն էլ մտածում եք առաջընթաց կա։ Առաջերտին, այո, անվտանգություն։ Որտեղ եք տեսել առաջընթացը, առաջընթացը որտեղ եք տեսել անվտանգությունը։ Բանակի մեջ այդքան փոփոխություններ են կատարվել զինվորների նկատմամբ, հետո սննդի մեջ բավականին մեծ փոփոխություններ կան, պաշտպանական դիրք։ Անվտանգության ինչ-որ արդյունք տեսել եք փոփոխությունը։ Շատ դեպքերում չեն էլ ասում ինչ փոփոխություններ կան, որովհետև երևի դա ճիշտ է։ Եվ մենք չպետի զգանք դա, դա զինվորական ինչ-որ բան է, ռազմական։ Բայց դե ինչքան էլ գիտենք, որ հակառակորդը որոշակի չափով առաջ է եկել մեր երկրի տարածքում, հիմա ո՞նց եք տեսնում բա։ Ներ գրավել է, մտել է, բայց դրանք ժամանակավոր բաներ են, ուշ թե շուտ այդ բոլորը կվերադարձվի։ Բայց այդքանով հանդերս կարծում եք անվտանգության ոլորտում առաջընթաց կա։ Ինչ թվում ակա։ Օրինակ մեր երկրում դուք կարծում եք հատկապես որ հոդվածներն են, որ խախտվում են։ Այն հոդվածները, որով նշվում է, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովուրդը իր
ընտրությունների միջոցով եւ այլ եւ այլ երրորդ հոդվածն է կարծեմ թե երկրորդ 18 թվականի այդ իշխանապողությունը հեղափոխությունը ոչ մի դրական արդյունքի չբերեց բայց կոնկրետ ոչ պատերազմը մեր ամբողջ թե սահմանադրական կարգը թե ազգային գիտակցությունը ամբողջը վերացրեց